Պետք է կարողանանք իրարից տարբերակել իրական նորմալ տևողություն ունեցող սեռական հարաբերությունը արհեստականորեն ձգձգված սեռական հարաբերությունից։ Ինչպես տարբերակել այդ ամենը միմյանցից։ Սեռական հարաբերության տևողությունը համարվում է նորմալ, եթե տղամարդը սեռական հարաբերությունը իրականացնում է առանց դադարների։ Այսինքն, սեռական հարաբերությունը դադարներով, ինտերվալներով, երբ որ ինքը տևում է օրինակ 15-ից 20 րոպե, դա չի համարվում, որ ակտի տևողությունը իրականում 15-ից 20 րոպե է։ Օրինակ, տղամարդը մի րոպեվա ընթացքում մի քանի ֆրիկցիան այդ ներհրումն է անդամի, անում է, հետո դադար է տալիս, սպասում է մի քիչ կամ դիրքն է փոխում այդ ընթացքում, ու նորից է անում էլի մի րոպե ֆրիկցիաներ անում, հետո նորից դադար է տալիս ու տենց շարունակ, դե բնականաբար ինքը 10-15 րոպե, 20 րոպե կարող է ձգձգվի։ Հարցը այստեղ նրանումն է կայանում, որ այդպես երկար ձգել հնարավոր չի։ Նախ դա ժամանակի ընթացքում բերում է ձանձրույթի առաջացմանը, այսինքն տղամարդը եւ կինը ձանձրանում են այդ ձգձգվող պատմությունից, մեկ։ Երկրորդը, նմանատիպ ընդհատումների կիրառումը ժամանակի ընթացքում բերում է կանգային երևույթների առաջացմանը փոքր կոնքում եւ շագանակագեղձում, որի հետևանքով մենք կարող ենք ունենալ պրոստատիտի խնդիր, ինչպես նաեւ կոնքի հատակի մկանների հյուծման խնդիր։ Ահա այսպիսի իրավիճակներից խուսափելու համար խորհուրդ չի տրվում կիրառել ընդհատված կամ ընդհատումներով սեռական հարաբերությունները, սեռական ակտի ժամանակահատվածը երկարաձգելու նպատակով։ Իսկ ինչ վերաբերվում է այն հանգամանքին, որ տղամարդը պետք է յուրաքանչյուր ջանք ու եռանդ գործադրի, որպեսզի առաջնահերթ բավարարի կնոջը, այնուհետև ինքը բավարարվի, դա գովելի է, դա հին դարերից եկած պրակտիկ մեթոդ է, այսպես ասված, եւ երբ մենք ուսումնասիրություններ ենք անում հին ժամանակների սեքսոլոգիական գրականությունները կամ այդ թեմային նվիրված գրականությունները, ապա տեսնում ենք, որ հիմքը այո միշտ եղել է բավարարել կնոջը, այնուհետև տղամարդու բավարարությունը, նույնիսկ հին գրականության մեջ կարելի է հանդիպել այսպիսի նկատառումների, որ այդքան մեծ նշանակություն չեն տվել տղամարդու բավարարվածությանը, այլ կնոջ բավարարվածության, համարելով, որ եթե տղամարդը չբավարարվի, տենց մեծ շատ լուրջ խնդիրներ չի առաջանա օրինակի համար, քան եթե կինը չի բավարարում։ Իհարկե ժամանակակից աշխարհում ժամանակակից սեքսոլոգիական գիտելիքները մեզ թելադրում են, որ շատ արտակարգ եւ իդեալական կլինի, եթե բավարարվածությունը լինի եւ տղամարդու եւ կնոջ կողմից։